Կանաչեղենի տեսարանից ենք սկսում, ուրեմն առավոտյան շուտ աղբորս կանչել էի, միասին գնացել ենք առևտուր ենք արել, որովհետև հայ կանանցով եւ աղջիկներով 10 հոգով որոշել են գնանք Լողավազան եւ այնտեղ նաեւ բեսեդկաներ կան, որտեղ կարող ենք համեղ բաներ տանել մեզ հետ, պատրաստել այնտեղ, մանգալ կա, խորովածի համար։ Ամեն մեկը մի խնդիր պետքա կատարի, առևտրի խնդիրը ես վերցրեցի իմ վրա, որոշեցի ես գնամ տեղին առևտուրը կատարեմ, որպեսզի վաղը ասենց մանր-մունր բաների վրա ժամանակ չծախսենք, որոշել եմ տանը ամեն ինչ լվանամ, կանաչեղեն, բանջարեղենը եւ վերցնեմ ինձ հետ, նաեւ միսն եմ գնել, հավի եւ խոզի, հիմա պետքա Հակոբը օգնի ինձ բաստուրմա բռնել, հենց նոր եկավ աշխատանքի։ Մեզ մոտ առավոտ է եւ մենք արդեն պատրաստվում ենք գնալ հանգստյան գոտի։ Մամաս արդեն եկել է, մրգերը լվացրեցինք, բանջարեղենը եւս տեղավորեցինք եւ այստեղ ուզում եմ մի քիչ ցույց տալ, թե ինչ եմ ինձ հետ վերցնում։ Անպայման ակնոցներ, լողազգեստ, այստեղ հայ այսպիսի սարաֆան, թեթև շատ հավեսին մաքուր բնական կտորից, որը պետք է հագնեմ լողանալուց հետո, միանգամից լողազգեստի վրա, չնայած որ սրանք ես վերցրել եմ տան համար հագնելու, շատ հարմար են հով։ Այստեղ մազերի համար արևապաշտպան, էստել մախիտո շարքից, որպեսզի մազերս պաշտպանեմ արևից, դեմքը ցողելու համար կոմպլիմենտի հիալուրոնաթթվով այսպիսի սպրեյ, իդեպ կորեական արտադրության եմ տեսել հավեսին սպրեյներ, պետք է վերցնեմ փորձեմ, որ նաև մարքետի համար ստանանք, շատ են գովում, ուրեմն մարմնի համար այսպիսի արևապաշտպան 100 SPF եւ դեմքի համար այսպիսի Միշայից 50 SPF, սա անցած տարվանն է, պետք է օգտագործեմ, վերջացնեմ, չնայած որ այս տարի նաև վերցրել եմ Farmstay հիալուրոնաթթվը, էլի շատ լավն է։ Ես արդեն արևապաշտպանվել եմ, մազերս լվացրել եմ եւ հարդարել։ Մեկ է ուզում ես խնամված եւ գեղեցիկ լինել։ Հա, մոռացա։ Այստեղ նաեւ վերցրել եմ Անյոգանիսյան մարմնի յուղը, իհարկե պետք է պսպղամ այնտեղ, նաեւ հնարավոր է Instagram-ի համար գեղեցիկ սթորիներ նկարեմ։ Այսքանը սիրուններ ջան։ Հա, առանձին նաեւ վերցրել եմ սրբիչ։ Մեկ էլ անպայման չեմ մոռանում մազի ռեզին, որովհետև լողանալուց մազերը անպայման պետք է հավաքել, որպեսզի ջրից չփչանա եւ չչորանա մազերը։ Մենք արդեն տեղում ենք, էս էլ մեր կաշկեն իրա վեշերով։ 10 հայ կնանիքով։ Քաշեք աղջիկ ջան, քաշեք։ Տենան բայց խորովածի տակից ոնց է դուս գալոս մքանի կիլո է ոչ չկարողանանք կտանենք տուն չէ դες բան չկա հաստատ հասիբի եմ գցում այսինքն շատ սիրուն տեղ է բիսեդկեքի մենակ կեսը հայերն են վերցրել ինձ թվում է ես Հայաստանում եմ ռուս չկա ռուսները տունը քնած են աշկից ու այսինքն ջրի մոտ հետո առանձին այնտեղ նաև բասեյններ կան Գրածա, որ չի կարելի այստեղ լողանալ նաև։ Այս կողմում էլ բասեյնները, լեժակներ, որտեղ կարելի է լողանալ, պարկել, հանգստանալ, շատ հավեսին զոնա են սարքել։ Եթե հետաքրքիր է Ռոստովի բնակվողների համար, ուրեմն իմացեք, որ սա գտնվում է Աքսայում, հենց մոստի ներքևում։ Հայավարի խժխժ ատմոսֆերայի մեջ ենք։ 9 հոգի հայ կանայք, 10-րդն էլ էս հա կգա։ Որոշել ենք մինչև խորովածը պերեկուս անենք, խաչապուրի, քաղցրեղեն, հայավարի սուրճ մի հատ։ Ես արդեն Լողավազանի մեջ եմ, մինչև մեր խորովածը կպատրաստվի։ Ենքան սիրուն տեղը ու շատ մաքուր Լողավազանով։ Հաջորդ անգամ մենք անպայման ընտանիքով ենք գալու, արդեն որոշել ենք։ Պապայի սիրած գարի ուտելու։ Գնացինք Լողավազան, լողացանք, եկանք ու նայում ենք մեր հայերը տժիշկների մեջ են, խնդրեմ, ուտ որտեղ եք այսպիսի բաներ տեսել, փոքրիկ Հայաստանն է, երեխեք, փոքրիկ Հայաստանը, մենք հայերով մեզտեղ շատ լավ ենք զգում, շատ, ու շատ ուրախ եմ, որ մեր հայերը ստեղ իրանց դիրքը ունեն դրած, ու ռուսները վայելում են կանգնած։ Ես մեր խորովածն արդեն պատրաստ է, առաջին անգամ կանանցով խորոված ենք արել։ Մոլոդից մալնդոտո
Vay, akşam inanmışsın diye. Kaç çıkar? Ամեն մեկի համար կա իրան հետաքրքրող շատ լավ հանգստի զոնաներ։ Ես նոր հիշեցի, որ այսօր ամբողջ օրը չեմ երևացել, տրամադրությունս ուղղակի միլիոն է ու մեկը թե ինչ տեսք ունեմ, սիրուն չեմ, ես լողացել եմ այսօր մի քանի ժամ, արևայրուք եմ արել, համեղ բաներ եմ կերել, մի խոսքով եմ, որ ես расслабляюсь по полной այսօր, այնպես որ դուք հաստատ սովորեք ես իմ վիճակին, վայելեք ձեր ամեն մի պահը Ձեզ շատ եմ սիրում։ Կյանքիս մեջ առաջին անգամ եկել եմ մնամ մամայինցս հետ։ Դուրս ենք եկել երեկոյան զբոսանքի։ Մաման ու պապան մենակ են, որոշել եմ 2 օրով գամ մնամ ծնողներիս հետ։ Աղբերս գնացել է ծով, Անուշիկն ու Նոնան գնացել են Հայաստան։ Ջայրներին թողել են մենակ, գնում ենք նենց պտտվենք ետ գանք, այո, ինչ անք պահպահակը վայելեցինք, սարսարակը վայելեցինք, հիմա էլ պտտվենք, ու հիմա բոլորը ինձ կգրեն, դուք լենականցի եք, Ինես զարդել ես, ինչ կայես Domenici celesti շրող թրխկան է։ Ուզում ես, որ ես ժամի 7-ից ելեմ, ուս ես մկաննման մոտելիս վրև վսվրան, ինչ ինում է տենց։ Աղջիկը պատը նեզում է։ բայց ես ասկի չեմ էլ ասել։ Մեր առավոտյան սուրճը պատրաստ է, մամայս որոշեցի տեղերի մեջ սուրճ տամ, եմ էլ հելա վրաց տեղերը հավաքեց, եկով, արիստեղ ակուրատնի խմենք, մամա, սա խմում ենք, լողանանք, սիրունանանք ու գնանք մանգալով։ Մեզ մոտ արդեն բարի օր է, սուրճը վայելել ենք, մի փոքրիկ հաց ենք կերել և մամայի հետ գնում ենք շոփինգի, պտտվելու խանութներով, տեսնենք ինչ կա չկա, իմ մոտ ավոր ստրեսային վիճակա նկարվելու պահով, այն որ այնքան շոքա չեմ կարողանում ոչ մի բան ձեզ հետ կիսվեմ, բացարձակ կյանքիս երևի են 10%-ն է, որ հանձնվում է այստեղ վիդեոյում, որովհետև իսկապես այն շոքից թուլացած ահավոր վիճակ է, աննկարագրել։ Անգամ Instagram-ում արդեն բունտ են անում աղջիկները, որ համարյա թե սթորիներ չեմ նկարում, լինում ամբողջ օրը ես չկամ եւ գրում են ուր ես, ինչ ա եղել, ինչա պատահել, ոչ մի բան, ուղղակի անսովոր են արդեն, որ միշտ եղել եմ օրվա մեջ անընդհատ թարմացրել եմ սթորիներ, հետաքրքիր բաներ եմ խոսել, պատմել, հիմա չկամ։ Ընթացքում այնքան է շատ բաներ ա եղել, բայց չեմ հասցնում ոչ բան կիսվեմ։ Լավ գնամ մի հատ շուտ շորիկս փոխեմ ու վազեմ։ Այնքան է գույնս փոխվել այն օրվա լողավազանից հետո մի կատաստրոֆա գեշ բան ա եղել։ Չեմ էլ կարողանում ոչ մի դիմարդարում անեմ, որ հավասարացնեմ գոնե դեմքիս գույնը, անգամ այդ այն համար մեկ։ Հիմա SPF-ը կստել եմ, հոնքերս եմ մի թեթև շտկել, շատ մուք ա ոնց որ թե դեմքիս գույնի հետ, էդ էլ ա մեկ, ես գնացի։ Եկանք Торговый комплекс Առևտրի կենտրոն պարկ, Սերերնե ռայոնն է, Ռոստովի ապրողները գիտեն, առաջ ես այստեղ եմ ապրել, հենց այստեղ չէ, ես ռայոնում, ու անընդհատ գալիս էի այստեղ, երևի անցած տարվա վլոգներից կհիշեք այստեղը, ռուսական եկեղեցին է Տեցեի դիմաց, մի քիչ այն կողմը էլ հայկական Սուրբ խաչն է, որը էլի ձեզ ցույց եմ տվել, թե ինչքան սիրուն աշխարհի երևի ամենասիրուն եկեղեցիներից մեկն է իր բակով, չնայած որ ես կաբլուկներով եմ եկել մերոնց, բայց այս տապուչկաներն էլ եմ վերել, որովհետև գիտեի որ գալու ենք ման գալու ու ինձ այսպես ավելի հանգիստ կլինի։ Այսինքն
խառգույների։ Այսօր էլի դուրս ենք եկել, արի, երեկոյան պրոգուլքի մեր ֆիրմենի բակով այսօր էլ մնացի, այո, շատ գեղեցիկ է։ Այսօր էլ մնացի ստեղ, Հակոբ եկավ, ինձ կարեց գնաց։ Անուշկի ստեղ ներևում ամ, իստեղ չնայած ինքը ժամ պետք է քնած ըլներ իրա խաղալու տեղերը։ Հայաստան տժում ա։ Քիչ որոշեցինք իշնենք հովանանք, ճիշտն ասած այսօր այնքան շոկ էր ու խառը, որ մենք հանքներով ման եկանք, մամայիս համար մի քանի հատ լավ բան առանք ու ձներուկ առանք եկանք տուն, որ հովանանք, զովանանք։ Ես էլ այսեն սիրուն հանգստյան զոնա է։ Մենակ մաղալ չկա, որ խորոված անենք։ Մամաները իրանց բալիկների հետ դուրս են գալիս, նստում են, հանգստանում են։ Ինչը լավն է հավեսին, ստեղ չէինք նստել։ Երեկվանից որոշել ենք մամայի հետ, որ պետքա գնանք գետի ափին, այգում, պարկենք, պիկնիկ անենք մեզ համար, հանգստանանք։ Գնացինք մի քիչ առաջ, առևտուր արեցինք, կրուասաններ ենք վերցրել, մրգեր։ Իդեպ այս շատ հարմար ամանը, երեք ֆիքս պրայսից ենք վերցրել, տեսեք ինչքան լավն է։ Կարող եք նաև սեղմել եւ փակել փոքրանում ավելի, փոքր ինչ-որ բաների համար լվանալու, մալինա, ելակ։ Մրգերն արդեն տեղավորել եմ, մի քիչ ձմերուկ ենք վերցնելու մեզ հետ, կտրատած, կրուասաններ, այսպիսի բաժակներ, որպեսզի նաև Instagram-ի համար գեղեցիկ reels նկարեմ, ովքեր որ կան Instagram-ում, կարծում եմ տեղյակ են թե ինչ է reels-ը եւ տեսել են թե ինչ գեղեցիկ վիդեոներ եմ կարճ նկարում reels-ի համար։ Ուղղակի որոշել ենք այսօր վայելել մեր երեկոն։ Որովհետև ժամը 6-ն է արդեն, դեռ իհարկե շոկ է, բայց նորմալ շոկ է, էլի, ցերեկվա շոկը չի։ Այսեն սիրուն մամաս այգի է բերել։ Հիմա պետք է երկուսով ստեղ պիկնիկ անենք։ Բադիկներին նայեք, կարապներ են, փոքր։ Բադիկներ, ասում եմ կարապ, լողանում են։ Շատ սիրուն տեղ է։ Մենակ տեսնեք աղունիկները ինչ են անում մեր գլուխը, ուտելիք են տեսել, չեն թողում նկարենք։ Հիմա այստեղ կդնեմ նկարը, թե ինչ հետաքրքիր ձևով ստացվեց, բայց այնքան արագ ու այնքան էներգիա ենք ծախսել սրանց քշելով, մի կերպ նկարելով, որ արագ հետո հավաքել ենք ու եկել ենք այս կողմ նստել ենք ադյալի վրա, քան սիրուն բան է ստացվել, անպայման կտեղադրեմ ստեղ։ Դե մեզ էլ մի քիչ նստենք վայելենք ու թողենք գնանք, որովհետև նայեք ինչ է կատարվում։ Լիքն են, չեք պատկերացնի, հեսա կգան, ստեղ մի երևի 30-40 հատ կշարվեն։ Մեզ մոտ բարի լույս է, երեք եկա տուն, 5 օր մնացի մամայից ստանը, շատ լավ էր, բայց ահա որ շոկ էր իրանց տունը, ահա որ շոկ է, անգամ կոնդիցիոներն ու վենտիլյատորը չէին օգնում, երկուսն իրար հետ միացրած։ Գնացինք մի քանի խանութներով, արդեն երեկո էր, Վալբերեսից բան էի պատվիրել, հետո ցույց կտամ։ Նաև մտանք Գրինյով խանութ, շատ համեղ բաներ ունի ինքը եւ շատ մաքուր, ես կասեի, առանց քիմիայի բաների, առանձնահատուկ ուզում եմ հենց այս զեֆիրը ցույց տամ, իրենց ֆիրմենի զեֆիրն է, ոչ միտեղ չկա։ Իրենք են պատրաստում ավելի տնական, հա, ձևով եւ շաքարը շատ քիչ։ Ես զեֆիրի սիրահար եմ, բայց այն սովորական զեֆիրները ճիշտ ասած իմ համար զեֆիր չէ, զեֆիր էր, երբ որ մենք նոր էինք եկել Ռուսաստան եւ համարյա ամեն խանութում այդ համով զեֆիրը կար, բայց հիմա շատ են փչացրել, մի տեսակ շաքարն ավելի շատ է ու այն զեֆիրի համը չկա, այստեղ չկա շաքար եւ շատ համեղ է, եթե ձեր քաղաքում կա Գրինյով, կարող եք դուք էլ վերցնել փորձել, եթե իհարկե զեֆիր շատ եք սիրում։ Դե այստեղ նաև գիլաս եմ բացվել եւ ուզում եմ իմ առավոտը վայելեմ։ Նաև ասեմ, որ շատ հաճելի նվեր է, եթե ինչ-որ մեկի գիտեք, որ սիրում է զեֆիր, կարող եք այսա գնել եւ գեղեցիկ տանել նվեր, նաև միասին սուրճ վայելել, ինչու ոչ։ Այս գիշեր այնքան շոկ էր, երևի մի 40 աստիճան կլներ, որ շնչելու ուղղակի հնարավորություն էլ չկար։ Տառապում էինք ու երազում թե լույսը երբ պետք է բացվի, հիմա էլ
Գնում ենք խանութներով մեզ սենյակի համար վենտիլյատոր առնենք, որ գոնե այս գիշեր կարողանանք քնենք, ոչ ահա որ ուղղակի։ Այստեղ էլ միացեն սիրուն տեղ հայտնաբերեցինք, մեզ շատ մոտ, որ ժամանակ ունենանք, տանը լինենք, երեկոյան գանք, նստենք, հովանանք։ Բայց ես անպատրաստ հալիս, որ սիրուն եմ լինում, հեշտ չես տանում, հա։ Մենք լույս չունենք, այսօր ամբողջ օրը մեր լույսը անջատում միացնում են ժամը 8-ներ, լույսը անջատեցին էլի ու Հակոբը կպավ, ինչ ենք անելու այս շոքին տոնը, արի գնանք նաբերեժնի մանգանք, մտածեցինք նաբերեժնում հովա լինելու, այն էլ ոչ մի հով էլ չկա, օդը կանգնած է ուղղակի, կանգնած, հեսա տեսնեմ ուր այն ստանում սենց սիրուն Ժեփերոտ, կարևորը նեն սիրուն շորիկ եմ հայքել, լավ էլի, մի բանը գոնե նորմալ լինի, ու մութ է, այնքան մութ տունը, որ հազիվ գտել ենք ինչ ենք հագնելու, որ պոկվենք տնից։ Ջուր է, հիմա որ անուշի կստեր լիներ, իրա ձենը ամբողջ աշխարհով կլսեին։ Հիմա իջնում ենք այնտեղ։ Հակետքի ես տենց ջղային մենյու նայում։ Իրան, որ իրա ուզածով աբսոժվետ չեն անում, ինքը ջղային անում է։ Հակետի չես տենց մոտ նայում։ Համով բան ես ուզում։ Ինչ։ Ես։ Խնդալու բան, այն որ ոնց մտանք նես դուրս եկանք, գիտեք չէ ինչ սենց վիճակա։ Ես երբ որ մտնում եմ ինչ-որ տեղ նստելու ու հասկանում եմ, որ իմ համար տեղ դիսկոմֆորտ է, իմ ուզած մենյուն չի, իմ ուզած սպասարկումը չի, ես ոչ ամաչում եմ, ոչ էլ վատ եմ ինձ զգում։ Մի անգամ ես թողում ու դուրս եմ գալիս։ Ուրեմն թթու վարունգի, վինեգրետի, բորշի ռեստորաններ։ Սպասարկումը մի անգամից ես մենյուն բերեցին, շպրտեցին սեղանին և գյադու նման սկսեց գնալ էլի, են որ ուզում ես ասես գյադուի հլը հետ արի։ Ես ես բան առաջին անգամ էի տեսել, մեկ էլ են որ ոչ մի հետաքրքիր բան չկա էլի, մենակ իրանց այդ կռեսլոներն էին հետաքրքիր։ Հա, մեկ էլ ցերեկը չեմ պատկերացնում այդ բաց տեղը, մարդիկ ոնց են նստում։ Բայց ասենք շատերից եմ տեսել էլի, պրիչալ 25 բան, իբր լավ ռեստորան ա բան, բայց ես ոչ մի լավ բան չտեսա, օրինակ ստեղ ինչա, նաբերեժնի վրա շատ ռեստորաններ ենք նստել, շատ տեղեր ա դուրս գալիս, բայց ես չգիտեմ ինչ էր, երևի տեսքիցս էր։ Լավ, հələ գնանք տենանք, որտեղ ենք նստում էլի։ Ինչ ենք անում ստե։ Հելենայի Հակոբը ինչ կտա։ Որ իրան ես մի ժամ ասում եմ, ես չեմ ուզում ոչ մի տեղ նստեմ, ուզում եմ այս ենք հավեսին իմ համար քայլեմ, մի բան տենց արանքում ու համ տեսեմ, չի հավատում։ Իսկականից այն որ միշտ չի էլի, որ ուզում ես նստես։ Ուզում ես ինչ-որ մի հատ հավեսին մանգամ։ Ես տեսնենք Հակոբը իր ճաշակով ինչ ա գնելու։ Հակոբն այսպիսի գանկոնգսկի պաղպաղակ ընտրեց մեզ բանանով, այս փորձան արժեքով 200 ռուբլի արժի եւ կարող եք իր հետ ցանկացած մրգեր ուզել, իրենք ավելացնում են եւ այդ ամեն ինչը մտնում է գնի մեջ։ Կարող եք մի քանի տեսակի մրգեր ուզել, մեկ տեսակի, որը որ դուք սիրում եք։ Գնանք հիմա մի հատ շատ սիրուն տեղ կնստենք եւ կվայելենք։ Այս են շատ սիրուն տեղ, կանգնում ենք եւ վայելում ենք մեր պաղպաղակը։ Նայում ենք գետին։ Ու այս են շատ սիրուն հավեսին տեղը։ Այս վերջերս ինչ-որ սենց պիկնիկատիպ հանգիստ ինձ ավելի է գրավում։
Դե քանի որ վաղը պատրաստվում են գնալ լողավազան, ես չունեի գլխարկ, որովհետև իմ գլխարկը քամին քշել եւ տարել է։ Դրված էր բալկոնում եւ բալկոնից ինքը թռավ գնաց չգիտեմ ուր։ Իսկ քանի որ ես այս տարի որոշել եմ մի քանի գույնել ինձ գնել գլխարկներ, ապա թանկի մասին ուղղակի խոսքեր չկան, չեմ էլ մտածել, որ թանկ ունենամ։ Նամանավանդ, որ գտա ամենաճիշտ գույնի եւ ճիշտ գործվածքի այսպիսի գլխարկ, որը շատ մաչելի է, գնել եմ fix price-ից, ընդամենը 249 ռուբլի եւ հիմա պետքա ձևափոխեմ։ Այս ինչպես տեսնում եք, սետ կան եւ ծաղիկները շատ է ժանացնում իր տեսքը եւ ես հիմա պետքա դա հանեմ։ Հանեմ վերջացնեմ, անպայման ձեզ հետ կկիսվեմ։ Դե այսպիսի շատ սովորական հասարակ առանց զարդարանքների գլխարկ ստացվեց, կարծում եմ շատ ավելի գեղեցիկ է նայվում, քան կար իրականում։ Շատ սիրում եմ։ Դե բարի օր, մենք արդեն եկել ենք հանգստյան գոտի, ձեզ ասել եմ, որ նախորդ անգամվա նույն տեղն ենք եկել, եթե ընտանեկան հանգիստ եք սիրում եւ ուզում եք եւ լողավազան լինի եւ նաեւ խորոված պատրաստեք, եթե ուզում եք հանգստանալ այն ամեն ինչով, հա, ուտել, խմել, լողանալով, ապա եկեք այստեղ։ Ապա եկեք այստեղ, սա գտնվում է Աքսայում, նույն Ռոստովն է ինքը, մեր ապրած տեղից մոտավոր մի 7 րոպե է հեռու, կոչվում է Optimist, շատ լավ տեղ է։ Դե ես ինչպես միշտ իմ բաժակով սառը ջուր խմեմ, որտեղ խեղդոց է 47 աստիճան։ 4-ով ենք, ես, մամաս, պապաս ու աղբերս։ Մամաս գնաց բանջարեղեն է լվանալու, իսկ ես հիմա պետքա կանաչեղենը մաքրեմ, տանեմ լվանամ, որտեվ մի անգամից շուկայից գնել են ու եկել են։ Մաման պատրաստվել էր մենակ ամանեղենով, ինձանից ասաց ոչ մի բան պետք չի, դու մենակ արի ու հանգստացի։ Գլխարկս կարծում եմ լավ ստացվեց, ինձ շատ դուր եկավ, թե իր գույնը, թե ձևը, թե չափսը, որ ոչ շատ մեծ է, ոչ շատ փոքր, այնպես որ եթե ունեք fix price, գնացեք այնքան սիրուն տարբեր տեսակներ կան։ Մի հատ էլ շատ սիրուն օրանժ եմ տեսել, դե լավ, հիմա բլբլալու եմ եւ մոռանամ իմ կանաչին մաքրել, մի հատ սովանամ նորից ու անցնեմ գործի։ Իրականում այստեղ եկել ենք պապայիս համար, որովհետև ամենաշատը իրան է պետք սենց հանգիստ, նաև գարան միս էր շատ վաղուց ուզում ուտել, մենք ընդհանրապես ընտանիքով ոչ վարինիշ չենք ուտում, ովքեր որ ուտում են մենք դեմ չենք, բայց մենք չենք կարողանում ուտել, պապաս ու ես առավել ևս, ու տենց քանի որ սեզոնն է գարան մսի, մենք որոշեցինք գտնել լավ միս եւ գալ այստեղ ու խորովել։ Դե քանի որ մերոնք Պետերբուրգ են շատ երկար տարիներ ապրել, ես էլ իրենց հետ միասին, դե ես որ ամուսնացել եմ, հետո ավելի քիչ եմ ապրել, գնացել եմ Պետերբուրգից, բայց մերոնք շատ երկար են ապրել, արդեն ասել եմ, ովքեր որ ինձ վաղուց են հետևում, կարծում եմ գիտեն։ Դրա համար մաքսիմալ շատ աշխատում ենք մեր ծնողների համար, սենց բաներ անենք, որ իրանք այս արևը շոկը ավելի հեշտ տանեն ու վայելեն, որովհետև տանը կատաստրոֆիկ շոկ է ու մամաս նամանավանդ ընդհանրապես չի դիմանում շոկին, պապաս շատ է սիրում, լրիվ են որ Հայաստան վիճակ, իրան Հայաստանում ազգում, նա գնաց արդեն լողանա, մամաս եկավ իրա բանջարեղենով, լավ էր ջուրը, նորմալ ջուր է, չէ՞։ Չէին ասում են անգամ ջուր չկա։ Լավ է ջուր է գալիս, զոնայով առանձի կարող ես տանել, ինչ պետքա, հա, լվանաս, մաքրես, նենց որ սկի պետք է չի տանը տանջվել, լվանալ, մաքրել, ստեղ բերում ես թարմ լվանում ես, սառացնում ես ջրով ու թարմ սարքում ես, բայց սոխը մի տեսակ արդեն արևը հարվել է, հա։ Մի խարիվը հարվան։ Մեղքել է, ահա, ռեհանը մաքրեմ, բայց տեղի ռեհանը, եկա Հայաստանի ռեհանին չի հասնի, ասեմ, այսինց ռեհանա չնայած, անշ հոտ ունի, բայց Հայաստանին չի հասնի։ Դրա համար ես վերջերս ինձ Իրենն չորացնում ռեհան Հայաստանի ուղարկում, այն ինչ մուք է իրա գույնը, այն ինչ լավն է, ոչինչ որ սրանք անում եմ։ Անուշ արամատա տալիս, տեղին ինչքան չորացնում ես, մեկը այն չի իրա համար։ Լողացար բաջան։ Հա, լավ էր։ Լավ էր։ Տակա։ Բա 47 աստիճան։ Մոդի սառը։ Այնտեղ փակ տեղ կա սառը, եթե ուզում ես, պես լավ է որ տա։ Գցվար։
կարա։ Ստիշկը տակ, հա, այդքան չայ։ Գցվար բա։ Հետ չես վազվել։ Բան չեմ։ Հա։ Բաց։ 60 տոկար եմ, ջար տղա ոնց որ նես։ Ո՞ր մոպեր։ Չգիտեմ ոնց։ Ես քեզ խորոված շարելուց արդեն քանի տարի չեմ տեսել։ Շատ տարի է չես տենում։ Սեր չունի вообще, չէ՞։ Մենակ սիրում օրգանիզացիա։ Օրգանիզովանный человек, մենակ սիրում ասի, գնում ենք խորոված ուտելու։ Ես միսը կառնեմ։ Կարիվուրը։ Բոլոր բեսեդկաներում հայերեն մամուրա կրուասանը։ Մենք ցես նստած ենք պարապ-սարապ, մեկ էլ մեր տղամարդիկ կնոցին մեզ համով կոֆե ու կրուասաններ բերեցին։ Ու ստեղ Անուշիկն եկավ։ Նե աշկովա տալիսն է։ Ներնեմ սրան։ Ոյ, դե մախտիկե։ Սմսվիստո։ Հայաստանից մեզ աշկով ալը։ Այսօր մեր կրուասանները համեր Սրինյովի էլի։ Ինչ ես անում, Ռաս։ Կարի խորոված։ Գոդի խորոված։ Մեր համար գարի խորոված է անում, կյանքի մեջ երկրորդ անգամ։ Երրորդ։ Երրորդ։ Հաշվել է, ազգում եք, չէ։ Դժվար միսա դրա համար է հաշվել։ Այսօր երկրորդ անգամն է արդեն անում մեր համար։ Տեսնենք, առաջին անգամ մի քիչ դիք ստացվեց։ Շատ համով էր եղել։ Մի քիչ շատ համով, բայց իսկական ծիմ ուզածներ են տեղը տեղին։ Հիմա մի քիչ ուրիշ ձեր։ Սակրիմատներ այսօր մեզ շատ լավ նայեց, է շատ։ Կոֆեյո, Կրուասաններով, լիմանադներով։ Գնաց բերեց։ Էստի հովեցեք։ Սիրելի պատպլիշտիկներ, սաղի հրավիրում ենք կարի համ տեսել։ Պատպիշտիկներ։ Հիմա դեպքս նկատել է։ Լնացրած։ Տանջված։ Լե։ Ասնոմյան դեմքս նկարի տանջված։ Տանջված, տանջմանձի, տանջեմ։ Հոկտեմբերյան։ Այսա բոլոր հոկտեմբերյանցիները գրել են, «Ոյ, դուք էլ եք հոկտեմբերյանից»։ Չես պատկերացնում ինչ ուրախ, ասենց պահ է։ Այսին սիրուն տեսարանին, հենց նոր ես ու մամաս Instagram-յան Reels-ի համար շատ սիրուն վիդեո նկարեցինք եւ կարծում եմ ձեզ էլ պետք է սա ցույց տայի, ովքեր որ չկան Instagram-ում, կարծում եմ կվայելեն 1-2 րոպե այս տեսարանը։ Նախորդ անգամ բացատրեցի, թե Reels-ը ինչ է, Instagram-ում ավելացրել են մի մաս, որտեղ կարելի է նկարել շատ գեղեցիկ, այսպես կյանքով լեցուն, սիրուն վիդեոներ։ Այդ պահին ինչ որ դուք անում եք եւ կարող եք գեղեցիկ կիսվել ձեր հետևորդների հետ, դա էլ նշանակում է, ահա։ Ես էլ որոշեցի այսօրվա իմ հանգստից մի փոքրիկ մաս նվիրել ձեզ։ Ես ու մամաս հիմա կվայելենք այս սեխը, համեղ լիմանադը, կրուասանները, ճանճի հետ միասին, իրանք անպակասեն։ Ու կվերադառնանք մեր բիսեդկա։ Всё, գնացինք տուն։ Պապա որոշել է Յոհանես դառնա։ Սիլոս դրել Կռի կամ ձեն, հագեց սիլոտի։ Սիլոս շատ ասացին քեզ պապա։ Անց լույս դեպքում սիդա տասնատը։ Անց լույս դեպքում էստր։ Նարեկ։ Դե դիրվայ։ Չեմ ուզում։ Всё։ Մամա, ապսոս մութա։ Իմել բաման, հերթով։ Խրկի մի հատ